Աննա ջան, շատ համեղ սուրճ ես պատրաստել, մերսի։ Բայց ինչ գիտես, դեռ չես փորձել։ Դե ոնց կարա քո պես սիրուն աղջիկը վատ սուրճ պատրաստի։ Համ էլ ասում եմ, կարող է այսօր ընթրիքից հետո գնանք կինո, նստենք վերջին նստարանին, մի քիչ ավելի մոտիկից իրար հետ ծանոթանանք, հա։ Ես կինո չեմ գնում, առավել ևս վերջին շարքում չեմ նստում։ Կարճատես եմ։ Բայց ամեն դեպքում կարող է իրար հետ մի տեղ գնանք, հա։ Աննա ջան, պետք չի ինձնից խուսափել։ Աննա ջան, էս ինչ ուժեղ ուդարում ես։ Օրո, էս ինչ եղավ։ Ընկեր, հələ զարթնի։ Ընկեր։ Յա, էս արդեն մոտիկացել են իրար հետ։ Լավ, ես գնամ պատուհանից Նարեին ու Արփիին կանչեմ։ Կոլոնա ա լինելու ու ահավոր կինո։